Բարի երեկո։ Այսօրերին ինչ էլ ասենք, ինչ էլ խոսենք, ինչ էլ քննարկենք ու վերլուծենք, ամենակարևոր հրատապարծը շարունակում է մնալ Ղարաբաղյան հակամարտությունը, ապրիլյան պատերազմը, Ղարաբաղի ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը եւ հետագա հնարավոր զարգացումները։ Այս թեման այնքան հրատապ է, որ կարելի ասել լուսանցքում թողեց մնացած բոլոր խնդիրները, ներքաղաքական հարցերը, զոր օրինակ ընտրական օրենսգիրքը, որ այսօր ի դեպ ընդունվեց ազգային ժողովում առաջին ընթերցման։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի նախկին նախագահ եւ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Սամվել Նիկոյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Կարծես ստացվում է այնպես, որ ամեն անգամ մենք հանդիպում ենք ձեր գործադիր մարմնի նիստի օրերը, նիստից ամիջապես հետո։ Ուզում եմ ամենաթարմ տեղեկությունը իշխանական կուսակցությունը ինչ է քննարկել այսօր գործադիր մարմնի նիստում։ Գիտեք, դուք որ սկսեցիք ձեր հաղորդումը, ասացիք, որ ամեն դեպքում ինչի մասին էլ որ խոսենք, միևնույն է կարևոր հարցը մնում է այսօր Ղարաբաղը եւ Ղարաբաղի շուրջ ստեղծած շփման գծում սահմանին իրադարձությունը։ Բնական է, որ բոլորիս հետաքրքրող հարցը եւ ամենակարևոր հարցը թերևս մնում է այդ խնդիրը եւ բնականաբար բոլոր քննարկումները դրա շուրջ են եւ Ղարաբաղի շուրջ արտաքին քաղաքական ոլորտում մեր կատարելիք քայլերը կամ կատարված քայլերը, սպասվող իրադարձությունը, խոսքը դրանց մասին է։ Մոտրապես այն ինչի մասին, ինչով ապրում է մեր ժողովուրդը, մեր պետությունը, մեր հայրենիքը։ Դե մի փոքր բացեք փակագծերը, կոնկրետ Ղարաբաղ հասկացանք, ինչ հարցեր եք քննարկել։ Խոսքը վերաբերում է ինչպես ինչ իրավիճակ է Ղարաբաղում, սամանին, որքանով է պահպանում Ադրբեջանը իր կողմից հրճագած հրադադարը, որքանով է իր խոսքերը ազնիվ, ինչ է ինքը հայտարարում միջազգային արենայում եւ ինչ քայլեր է ձեռնարկում եւ ինչպիսին պետք է լինի մեր վարկագիծը, մեր պատասխանը եւ այլ եւ այլ։ Բնական է, մոտրապես նմանատիպ խնդիրների շուրջը, որովհետեւ բոլորս էլ հասկանում ենք մի բան, ադրբեջանցու էությունը այդպիսին է, եթե ինքը 10 հատ կրակեց, ապա գոնե մի հատ պետք է պատասխանես, այլապես ինքը շատ ավելի ինտենսիվ, շատ ավելի ինտենսիվ։ Իսկ եթե ուզում ես, որ ինքը լռի, ապա պետք է պատասխանը լինի ադեկվատ։ Կարծում եմ, որ հիմա ինչ կատարում է այդ համատեքստում։ Եվ ձեր կուսակցությունում ի՞նչ հնարավոր զարգացումներ են ակնկալում։ Մի կողմից ունենք պատերազմական իրավիճակ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին լարվածություն, մյուս կողմից բոլոր կողմերը, բոլորը հայտարարում են, թե այս կոնֆլիկտը ռազմական ճանապարհով լուծում չունի։ Ի՞նչ հեռանկարներ են սպասում։ Խնդիրը հետեւյալում է, որ տեսեք, 94 թվականից հետո անցել է այսքան ժամանակ եւ Ադրբեջանը ամեն դեպքում փորձել է ինչ-որ ձևով այդ խնդիրը լուծել։ Եվ վերջինը ապրիլյան սկզբին ռազմական լայնածավալ գործողություններն էին։ Իմ տեսակետը այն է, որ ամեն դեպքում 20 տարի ինքը ամբողջ աշխարհին ասում էր, որ ես դա կարող եմ մի օրվա մեջ լուծել։ Եվ իր ժողովրդին ասում 20 տարի եւ միջազգային կազմակերպություններին, համանախագահողի երկրներին, համանախագահաներին, որ ես դա կլուծեմ, ուղղակի ես խաղաղությամբ եմ ուզում լուծել այդ հարցը, այսինքն դուք ստիպեք Հայաստանին, Լեռնային Ղարաբաղին ճնշում գործադրեք եւ վերադարձրեք ինքն կազմը, այսինքն Ղարաբաղը տվեք ինձ, այլապես ես ռազմական ճանապարհով եմ ուզել։ 20 տարի դա էր Ադրբեջանի քարոշչությունը։ Եվ իմ տեսակետն է, որ ապրիլյան սկզբի օրերին կարծես թե ամբողջ աշխարհը, այդ թվում նաեւ համանախագահները իրենց լղոզված հայտարարություններով կարծես թե Ադրբեջանին տվին այդ հնարավորությունը, այդ մեկ օրյա կամ երկու օրյա այդ պատերազմին։ Եվ ինչ ինքը ըստ էության այնից 20 տարի ասում էր իր ժողովրդին եւ ամբողջ աշխարհին, ինքը որևէ հաջողություն չկարողացալ գրանցել նախահարցակ լինելով, ըստ էության ատամները ջարդվեց։ Եվ հիմա նոր իրավիճակ է ստեղծվել ամեն դեպքում։ Բոլորս էլ հասկանում ենք, որ վերջ-վերջո այս հարցը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով, բանակցություններով։ Ամբողջ միջազգային հանրությունը, համանախագահները, համանախագահող երկրների ղեկավարները իրենց հայտարարությունը արել են, թե ինչ սկզբունքների շուրջ պետք է լուծվի այս խնդիրը, եւ հիմա էլ պնդում են դա։ Եվ իհարկե բոլորն էլ տեսնում են բանակցությունների այս անհրաժեշտությունը։ Բայց մի կողմից շատ դժվար է պատկասնել ինչպես բանակցել եւ ինչի շուրջը, երբ ակտիվ գործողություններ ընդանուր սահմանի վրա երբ կրակում են։ Այսինքն դուք հղում եք անում նախագահի հարցազրույցին Bloomberg կորցականությանը, որ շատերի կողմից ընկալում է որպես Հայաստանի դիրքորոշման կոշտացում բանակցությունների։
Ես այդ բնական է արտաքին քաղաքական տեսակետներ երբ արտահայտում եմ, ես չեմ կարող իմ կարծիքը արտահայտել, ես ասում եմ այն պատկերացումների քննարկումներ շրջանակը, ինչին ես տիրապետում եմ։ Եվ նորից եմ ասում, եթե չկա վստահության էլեմենտ, դուք պատկերացրեք երկու նախագահները նստում եւ ինչ որ խնդիր են լուծում, բայց այնտեղ ռազմական գործողություններ են գնում։ Այդ նման միջավայր շատ դժվար է բանակցություններ վարել։ Բայց մենք ժամանակ նաև բոլորս էլ հասկանում ենք, որ եթե կա ճանապարհ, որը տանում է դեպի խաղաղություն, կա ճանապարհ, որը տանում է դեպի բանակցություններ, ճանապարհ դեպի բանակցություն, ոչ թե ուղիղ բանակցություն, որտեղ իմ համար էլ շատ դժվար դա պատկերացնել, ապա կարծում եմ, որ յուրաքանչյուր հնարավորություն, որը կբերի խաղաղություն, կարծում եմ, որ երկիր մեր պետությունը պետք է օգտագործի, եթե դա ռեալ հնարավորություն է, որովհետև կարծում ենք, որ բանակցությունների համար շատ անհրաժեշտ է վստահությունը։ Վստահություն կլինի, եթե համանախագահները կարողանան շատ հստակ եւ կտրուկ գործողություններով կարողանան պարտադրել Ադրբեջանին վերջ-վերջո այդ շփման գծով տեղադրել այն սարքերը, սարքավորումները, որը դուր կտան, այո, որոշելով է ագրոսերը, չնայած բոլորն էլ հիմա գիտեն, բայց ամեն դեպքում դրա անհրաժեշտությունը եւ մարդիկ, որոնք դրանք պետք է աշխատեցնեն, սպասարկեն դրանք։ Եվ հստակ դիրքորոշումներ արտահայտեն, արդեն հասցեական, ով է սկսել։ Եվ դրանից հետո ունենան իրենց դիրքորոշումը հստակ սկսողի հանդեպ։ Ահա դրանք այն քայլերն են, որը կարող են որոշակի վստահության մտնոլոր ստեղծել, որպեսզի բանակցություն լինի։ Բայց ամեն դեպքում իմ արդեն իմ անձնական կարծիքն է, որ եթե կա որևիցե հնարավորություն, որը գբերի խաղաղություն եւ նորից կվերադառնանք, ասենք 2 տարի առաջվա այն հնարավոր իրավիճակին, որ բանակցային գործընթացը շարունակում է, եթե կան քայլեր, որ բերում են դեպի բանակցություն, կարծում եմ այդ քայլերից պետք է օգտվեն։ Պարոն Նիկոյան, իհարկե դուք խոսեցիք այն մասին, որ Ադրբեջանը այդքան շարունակաբար տարիներ շարունակ հայտարարել էր, թե մի օրում, երկու օրում կարողանա հարցը լուծել, բայց ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ դա բնավել այդպես չէ։ Սակայն հիմա չգիտեմ որքանով ժամանակն է կամ ժամանակը չի տեղին կամ անտեղին, քննադատությունները կան նաև մեր բանակի, չգիտեմ, սպառազինության մասնագետների եւ այլնի շուրջ։ Գիտեք, քննադատությունները մոտավորապես ես ծանոթ եմ այդ դրանց։ Բանակից խոսում են մարդիկ, որոնք չեն պատկերացնում ինչի մասին են խոսում։ Երբ խոսում է մասնագետը, երբ խոսում է պրոֆեսիոնալը, երբ խոսում է իրազեկված մարդը, կարծում եմ բոլորս պետք է ականջալուր լինենք, տեսնենք ինչ ասում։ Այո։ Երբ խոսում է որևիցե մեկը, ընդամենը նստել է Facebook-ի առաջ, բացում է եւ ինչ մտածում է, ասենք գրում է ինքը, եւ այդ դեպքում ամբողջ ազգը դառնում է ռազմական մասնագետներ, դա արդեն այլ թեմա է։ Եվ կարծում եմ մեզ մոտ շատ շուտ մոռացան այն համախմբան անհրաժեշտությունը եւ շատ շուտ սկսեց հագարակ process-ները մեղավորների այդ փնտրտուրքը ներսում, որը չեմ կարծում, որ դրական արդյունքի կբերի, որովհետեւ ռազմաքաղաքական ղեկավարությունը Հայաստանի Հանրապետության այն մտահոգությունները, առողջ մտահոգությունները մարդկանց մոտ, ովքեր մտածում են, ովքեր տեղյակ են, ովքեր գիտեն եւ հնչեցնում են այդ մտահոգությունները։ Իհարկե այդ մտահոգությունը ունի ռազմաքաղաքական ղեկավարությունը, նոր իրավիճակ է ստեղծվել, յուրաքանչյուր կողմը անալիզի անում իրադարձությունները, հնարավոր նոր իրադարձություն եւ դրա ադեկվատության հարցը եւ այլ եւ այլ։ Եթե որևիցե տնային տնտեսուհի նստած մտածում է, ապա ինչի՞ չի մտածում, որ զինվորից սկսած, այնտեղ սպական կազմից սկսած, գեներալական կազմից, մինչեւ գերագույն գլխավոր հրամանատար, գիշերցելեց մտահոգության առարգան դա է։ Պարոն Նիկոյան, գիտեք, ժուրնալիստները մի այսպիսի ձևակերպում ունեն, բայց ճշմարտությունը թանկ է ավելի։ Որպես լրագրող, ընդունելով այդ ձևակերպումը, այդուամենայնիվ ես ինքս բանակի հարցերում կողմնակից եմ չափազանց զգուշավորության, երբ խոսում ենք հայոց բանակի մասին։ Ի վերջո, ամենակայացած կառույցը այս մեջ անցած տարիների ընթացքում, այդուամենայնիվ այդ քննադատությունների մեջ չեք տեսնում ռացիոնալ հատիկը, եթե հաշվի առնենք, որ ի վերջո Հանրապետության նախագահի հրամանով 3 շատ կարևոր պաշտոնյաներ ազատվեցին աշխատանքից, ուրեմն Արտուր, դա նշանակում է, որ ռազմաքաղաքական ղեկավարությունը ամբողջությամբ իրավիճակին տիրապետում է,
անալիզ է անում, ես արդեն ասել եմ այդ մտքերը, եւ գնահատում է իրավիճակը եւ յուրաքանչյուրի վարկագիծը եւ նրա adekvatությունը։ Ավելին ասեմ, եթե երեկվա դրությամբ որևէ պաշտոնյա բավարարել էր իր վարկագծովի կազմակերպչական հնարավորություն ունակությունով, կարող է վաղ արդեն չբավարարել։ Հասկանու՞մ եք, հնարավոր պաշտոնանկությունները նաև կապված են դրա հետ, որ այսօր խնդիրը ուրիշ է, վաղը ուրիշ է։ Դուք որ նշեցիք պաշտոնանկությունների վերաբերյալ, ասեմ, որ խնդիրները յուրաքանչյուր եւ ռազմական գործի առաջ եւ սպայի առաջ եւ յուրաքանչյուր բարձրաստիճան պաշտոնայի առաջ հիմա այլ է, երկու օր առաջ այլ է, այսինքն յուրաքանչյուր օր այդ պահանջարկի մակարդակը բարձրանում է եւ պետք են նոր մարտահրավերները լուծելու համար որակական նոր այսպես չափորոշիչներ, այդ փոփոխությունները կարող եք դիտարկել նաեւ այդ տեսակետից։ Փորձենք այս հարցահամփոփել, այս ապրիլյան պատերազմը ինչ բացահայտեց բանակի սպառազինության մասով, պաշտոնյաների բարեխղճության եւ պրոֆեսիոնալիզմի մասով, հասարակության վերաբերմունքի մասով։ Ես ասեմ, հետեւյալը, որ ցույց տվեց, որ այնինչ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության այդ պետական կառույցներից թերևս շատ կայացածը դա մեր բանակն է, մեր զինվորն է, մեր սպաներն են, մեր գեներալական կազմն է, եւ որ տարիներ շարունակ ամեն դեպքում իմանալով, որ գրեթե, չգիտեմ, 9-ապատիկ անգամ Ադրբեջանը շատ գումար է ծախսում սպառազինության վրա, ամեն դեպքում մենք կարողացել ենք մեր սուղ միջոցները շատ արդյունավետ օգտագործել, դրա վկայականը հետեւյալն է, որ մենք կարողացանք 4 օրվա ընթացքում այսպես բոլոր ճափորոշիչներով ըստ իրենց մեզ գերազանցելով անդեր չկարողացան որևիցե ռազմական, այսպես գլոբալ խնդիր չկարողացան լուծել։ Սա նշանակում է, որ մեր բոլոր այդ ուսումնական վարժանքները, բոլոր այդ ուսուցողական խնդիրները, մեր սպաների մարտական ոգին, մեր զինվորների մարտական ոգին, ռազմական իմացությունը այն աշխարհի բարձր է, որ կարողացան իրենց առջև դրված խնդիրները գլոբալ առումով լուծել։ Այդ ցույց տվեց դա։ Իհարկե, ամբողջ այս 10, 15, 20 տարվա ընթացքում մենք հասկանում ենք, որ այսօրը գալու է եւ պետք է մաքսիմում սպառազինվել։ Եվ դա մեր պետությունը իր հնարավորությունների չափով դա արել է, եւ ավելին ասեմ, որ մենք ավելի շատ սպառազինություն ենք ձեռք բերել, քան pedagogan բյուջեով նախատեսված է դրա համար։ Պարոն Նիկան, այն որ երևի թե կարելի է նաև այս պահերին նույնիսկ այդ միտքը արտահայտել, ասել։ Լավ, գիտեք, այն որ Ադրբեջանի ինչ հաջողվեց որևէ գլոբալ հարց լուծել, համաձայն եմ, բայց այն որ մեր ունեցած սուղ միջոցները շատ արդյունավետ է օգտագործվել, թույլ տվեք չհամաձայնել, հիմքում ունենալով նաև հանրային արձագանքը, տրամադրությունները, որ ինչու այսպես, ինչու են հարստացել այդ խնդրի կարծեմ դուք էլ եք, չէ՞, անդրադարձել։ Ես էլ եմ անդրադարձել եւ հիմա գիտեք ոնց է, լուրջ փորձել ինչ որ լուրջ թեմաների մասին խոսել, մանավանդ սոցիալական էլեմենտ իր մեջ պարունակող խնդիրը։ Կարծում եմ անիմաստ է, որտեւ հանրության գոնե մի մասի մոտ դրա ընկալումը եւ արձագանքը լրիվ այլ մագարտակի, այլ որակի է, որը բացարձակ դա եղել է, ասենք, 5 տարի առաջ, 10 տարի առաջ կլինի, հետո և կապ չունի այսօրվա իրադարձությունների հետ։ Կան մարդիկ, որ վերլուծություններ են անում, կարդում ես եւ նույնիսկ Facebook-ում, զգում ես, որ մարդը տիրապետում է եւ հասկանում է ինչ անում։ Եթե որոշեց մեկը ընդհանմենը ասում է ոչնչացնել, ջարդել, փշել, պատժել, կախել, գնդակարել եւ այլ եւ այլ, դա արդեն անհասկանալի է։ Տեսեք, մի միտք ասեմ, ասեմ ձեզ։ Ասեք։ 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ, 5 ամիս առաջ բանակի նկատմամբ ինչեր էին գրում Facebook-ում։ Ես կարծեմ դուք Շուշան Պետրոսյան կանչել եք այստեղ նստել էր եւ ինքը պատասխանում էր այն ձեր հարցին, որ այո, իմ բանակին, իմ սպային վիրավորում են։ Իմ բանակին, եթե ործե մեկը վիրավորում է, Facebook-յան հայցուն, հա, ես ասել եմ ու որպես ինձանից շատ երիտասարդ, ես ասել եմ նա, որ չի կարելի, եւ վիրավորում են սպային։ Ինչ ցույց տվեց կյանքը, որ այդ սպաներին պետք չի վիրավորել։ Դա այն սպաներն էին, որոնց վիրավորում էին, որը երիտասարդներին ուղարկում էին հետ, իրենք կանգնում էին իմանալով հանդերձ, իրենց կյանքի գնով, իրենք ինչի՞ չխնդիր են լուծում։ Այ այդ սպաներն էին։
Մեկ ուրիշ բան էր հարցին։ Եվ իմ ասելիքը նայ, որ եւ մեր բանակին եւ մեր սպաներին վերաբերյալ ես նորից պնդում եմ, պետք է շատ զգուշ խոսել եւ հպարտանալով եւ այսպես ակնածանքով խոսել։ Բայց իմ հարցը վերաբերում է ոչ թե բանակին եւ սպաներին ոչ ակնածանքով խոսելուն, այլ ճիշտ հակառակը։ Մարդիկ ասում են բանակին, սպաներին պետք է ապահովել, ամեն ինչով պետք է ապահովել, ինչու պիտի մարդիկ ոչ օրինական ճանապարհներով հարստանան, իսկ բանակը կարիքներ ունենա։ Սրա մասին ես մի բան ասեցի ձեզ, չէ՞, մեր բանակի սպառազինությունը ավելին է, քան բյուջեով նախատեսված է։ Ես երկրորդ անգամ եմ կրկնում, որոշակի իմաստ դնելով դրատակը։ Ես մի խնդիր եմ ասում եւ բոլորին, ես գոնե ինձ ճանաչելով հանդես, դուք գիտեք, որ վստահ եք կամ շփումների ընթացքում հստակ ասել եմ, անշուշտ իհարկե յուրաքանչյուր պետության մեջ պետք է լինի կարգու կանոն։ Իհարկե պետք է որևիցե մեկը, եթե հանձնագործություն է կատարել, այո, անօրինական ճանապարհով է հարստացել, pedagogical միջոցները յուրացրել, ապա դրա համար կա օրենք եւ դա քրեական հանձնագործություն է եւ պետք է պատժվի եւ վերջ։ Իսկ ինչ որ դուք հիշեցրեցիք, եթե որևիցե մեկը մտածում է, որ պետք է կրկնել այն, ինչ բոլշևիզմը արեց, հա, կուլակաթափությունը, դա վադագուն ճանապարհ է եւ մարդկության պատմության մեջ մենակ գնացել է Ռուսաստանը։ Ես ինչ ասավ, ես կուլակաթափության մասին չեմ ասում, տեսեք, դուք երկու անգամ կրկնեցիք նույն միտքը, որ մենք, մեր սպառազինությունը ավելին է, քան կարող էր թույլ տալ կամ նախատեսված էր բյուջեով։ Խոսքն այն մասին է, որ բյուջեն կարող էր ավելի մեծ լինել, քան է, եւ բյուջեի հնարավորությունները կարող էր ավելի մեծ լինել, եթե ասենք մենք այդքան ստվերային տնտեսություն չունենայինք։ Արդյոք ուզում եք ես ձեզ մի բան ասեմ։ Ստվերայնության չափը կա տերմին, հարկեր հնա հարաբերություններ։ Գիտեք, որ մեր երկրում այդ հարկեր հնա հարաբերություն այնքան բարձր մակարդակ է, որ Հայաստանից արդեն որոշակի բիզնեսներ փորձում էին հեռանալ։ Հա, որտեղ չեք զգում, որ մեր բիզնեսը գտնում էր մի քիչ եւ հանրային ճնշման տակ, եւ pedagogical ճնշման տակ, բայց ես ամեն դեպքում հասկանում եմ, որ այդ բոլոր քննադատությունների մեջ ազնիվ այսպես ճշմարիտ հատիկը կա։ Ես դրա հետ լրիվ համաձայն եմ, բայց դեմ եմ այս պայմաններում հանկարծ փորձեն թացը չորի հետ խառնելով ինչ որ խնդիրներ լուծել։ Պետք է գործի հստակ օրենքը, հստակ օրենքը, դա ոչ թե հիմա պետք է գործի, պետք է գործել 3 այսօր եւ վաղը եւ մյուս օրը։ Յուրաքանչյուր մարդ պետք է պատասխան տա։ Իհարկե այն մարդը, որը Հայաստանից ընդադրեն գումար է գողացել եւ օֆշորներում եւ արտասահմաններում, այնտեղ չգիտեմ որտեղ է տեղադրել, որտեղ է պահում, կամ ինչ բիզնեսի մեջ է դրել, կամ դեղակներ է գնել, հասկանում եք, Հայաստանից բարձրաճան պաշտոն եթե գումար, իհարկե դա քրեական հանցագործությունը պետք է զբաղվել է պատժել, դրա մասին ոչ մի խոս։ Մարդկանց ասածն էլ դա է։ Չէ, մարդիկ տարբեր մտածող մարդիկ դա են ասում։ Ես չեմ խոսում կուլակաթափության մասին կամ կուլակաթափության մասին խոսացողների, այլ այն մարդկանց, որոնց խոսացում են ոչ թե չարությունը, այլ ցավը, որ ասում են՝ եղբայր, փոխանակ այդքան օֆշոր, այդքան ստվեր, այդքան։ Ես համաձայն եմ այդ մարդկանց հետ։ Թող բյուջեն մի քիչ շատ լիներ, մեր ես համաձայն եմ այդ մարդկանց հետ, ովքեր այսպես մտահոգությունից ելնելով, ընդհանրապես պետության մեջ միշտ էլ հասարակությունը, անկախ այն բանից, պատերազմական օրեր են թե ոչ, հասարակության այդ պահանջը արդարացի եւ ճշմարիտ է։ Երեք այսօր եւ վաղը դա միշտ պետք է լինի։ Միշտ այդ հասարակական կարծիքը պետական միջոցների արդյունավետության եւ իհարկե նաեւ օրենքների հստակ իրագործման տեսակետից հասարակության պահանջը արդարացի է։ Դա միշտ, առավել եւս այսօրերի։ Լավ, պարոն Նիկոյան, այդ ամեն ինչի հիմքերի հիմքը ընտրություններն են։ Եթե ընտրությունների միջոցով է ձևավորվում իշխանությունը, հիմա ստացվեց այնպես, որ Ղարաբաղյան հարցը, ինչպես խոսքի սկզբում նշեցի, կարծես լուսանցքում թողեց բոլոր հարցերը, թվում էր, թե այս օրերին ընտրական օրենսգիրքը պիտի լինի ամենաշատ քննարկվող, քաղաքական ամենակարևոր իրադարձությունը վերջ վերջը։ Հիմա ազգային ժողովում այսօր առաջին ընտրության ընդունվել է ընտրական օրենսգիրքը, բայց կարծես հետաքրքրությունը այդքան մեջ ինչ կան Ղարաբաղի հետ, հասկանալիորեն։ Հիմա արդեն վերջնական տարբերակը առաջին ընտրությամբ ընդունվել է, կարելի է ասել, որ սա կոմպրոմիսային տարբերակ է, կոմպրոմիսային նախագիծ է, քանի որ մինչև այդ բոլորը խոսում էին այն մասին, որ հանրային վստահությունը բարձրացնելու համար ընտրական գործընթացների նկատմամբ պետք է կոնե այդ քննարկումները լինեն,
քննարկումները արդյունավետ լինեն, տարբեր քաղաքական ուժեր կոմպրոմիսի կան եւ ի վերջո մենք ունենանք կոմպրոմիսային նախագիծ։ Արթուր, ասեմ, որ այս ընդդրական օրենսգրքի քննարկումների այս վերջի փուլի վրա անշուշտ ազդեցություն ունեցավ նաեւ այն, ինչ կատարվում է Ղարաբաղում։ Հանրային միտքը այլ ձև է արդեն արձագանքում յուրաքանչյուր նաև ներքաղաքական գործընթացին։ Եվ իշխանությունը գնաց հետևյալ տրամաբանությամբ, սկզբունքներ որդե գրեց, անել այն, ինչ թույլ է տալիս սահմանադրությունը, անել այն, ինչ թույլ են տալիս միջազգային կազմակերպությունները, և անել այն, ինչ ֆինանսապես հնարավոր է, որպեսզի դա իրականացնել, որպեսզի բոլոր այն խնդիրները, ինչ կա քաղաքացիական հասարակության մոտ և ընդդիմության մոտ, այդ հարցերը լուծելու համար։ Օրինակ, ասում են, մենք ուզում ենք նկարահանել ամբողջ պրոցեսը։ Իշխանությունը ասում է, այո, ես համաձայն եմ, բայց եթե ես հիմա գրեմ օրենքի մեջ, դա նշանակում է, դա ես պետք է ապահովեմ, ինձ դա արժի այսքան միլիոն դոլար։ Այս պահին ես չեմ կարող բյուջեից այդքան միլիոն դոլար դնել նկարահանող սարքերի վրա։ Դոնալդը հնարավոր չէր գտնել։ Ահա, իշխանությունը ասում է, եթե դուք փորձեք միասին, մենք էլ այսպես մասնակցենք, գտնենք դոնորներ, որպեսզի այդ սարքավորումները լինեն, ապա ես համաձայն եմ, բայց եթե ես հիմա օրենքի մեջ գրում եմ եւ դոնորները չտվեցին այդ գումարը, դա մնում է բյուջեի վրա, իսկ այսօր Հայաստանի բյուջեին լրացուցիչ նմանատիպ ծախսեր, կարծում եմ, պետք չի դնել։ Ես մոտեցման մի սկզբունք ասեցի, որ այո, համաձայն եմ, եթե գտնենք ֆինանսավորման աղբյուրը, այո, համաձայն ենք։ Դուք տեսեք, հաջորդ խնդիրը ամենակարևորը, այս վերջի տարիներին անդադ խոսում էին ընտրողների ցուցակների հրապարակայնության ամենակարևոր խնդիրը, որ դնում են։ Իրենք ինչ են ասում, ասում են, վերցրեք, տպեք պատին, փակցրեք, բոլորը ուզում է կարտա, հա, լուծումը ըստ էության գտնվել է, հետևյալ ձևով է գտնվել, համ միջազգային կազմակերպությունը Վենետիկայի հանձնաժողովի տեսակետներն է պահպանվել, համ էլ մեր ընդդիմադիր գործընկերներ եւ քաղաքացիական հասարակության պահանջն է բավարարվել։ Օրինակ, վերջում, ասենք ժամը 8-ին ավարտվեց ընտրությունը, այդ էլեկտրոնային գրանցման սարքը ունի նաև տպիչ, տպիչով հանում են բոլոր այն քվեարկողները, որովքեր մասնակցել են, եւ յուրաքանչյուր մասնակից, լինի լրագրող, լինի վստահված անձ եւ այլ եւ այլ, կարող է դա ուղղակիորեն լուսանկարահանել եւ վերջ, այսինքն ինքը իր ձեռքի տակ ունի ամբողջ քվեարկողների համարները, իսկ իրենց մոտ իրենք ունեն նաև էլեկտրոնային կրիչներով իրենց տեղամասի ընդրողների համարները, համադրումը դա կարող է մի ժամվա մեջ յուրաքանչյուրը համադրել եւ տեսնի, ովքեր են մասնակցել։ Ստացվում է, որ պետությունը չի խախտել պահանջները միջազգային կազմակերպությունների, որ ինքը պաշտոնապես չի փակցրել պատին հրապարակել, որը արգելվում է, բայց մենք ժամանակ թույլ է տալիս, ովքեր ցանկություն ունեն, տիրապետեն այդ ինֆորմացիային։ Սա կարևոր քայլներ, որ կատարվեց։ Պարոնկյան, նախ Վենետիկի հանձնաժողովը մեր պոլիտբյուրոն չի, որ արգելի կամ չարգելի, եթե մենք գտնենք, որ ինքնիշխան պետություն ենք, եթե մենք գտնենք, որ հանրային վստահությունը ավելի կբարձրանա, եթե հրապարակենք, ուրեմն կարող ենք հրապարակել Վենետիկի հանձնաժողովին, շատ բացատրել, որ հարգելի Վենետիկի հանձնաժողով, մեր հասարակությունը սա է պահանջում, մենք պիտի հրապարակենք, այդտեղ որևէ բան չկա, սա մեկ։ Սա մեկ։ Գներեք, ես ձեր տեսակետը հետ համաձայն չեմ, մենք կարող ենք այդպես ասել, ու շատ բաներ մենք կարող ենք ասել, բայց դու Եվրոխորհրդի անդամ ես եւ ունես որոշակի պարտավորություններ, եւ այնտեղ կան սկզբունքներ, ինչպես պետք է իրականացնել ընդդրական օրենսգիրքը, ինչ հապորոշիչները պետք է համապատասխանեն։ Եթե չի համապատասխանում, իրենք իրենց տեսակետը ասում են, եթե ընդդրական պրոցեսը չի համոզվում, իրենք վերջում եզրակացությունը տալիս են։ Ուզում եմ ասել, դա այնպես չի, որ մենք ինչ ուզում ենք անում ենք, այլապես պետք է դուրս գանք միջազգային կազմակերպություն։ Եթե ցուցակների հրապարակմանը Վենետիկի հանձնաժողովը դեմ է եւ այլն եւ այլն, ասում եք, լուծումը գտնվել է, որ հարգենք եւ Վենետիկի հանձնաժողովի հանձնարարականը եւ նաեւ այդ մտահոգությունը հանենք։ Հիմա մտահոգությունը գիտեք չէ, որ այդ սպարագայում այն, որ այդ ցուցակները միասնական մեկ բազա չեն, և սերվերները տարբեր են ամեն մի տեղամասում առանձին, և մարդկանց մոտ հարց է առաջանում, մտահոգություն է առաջանում, նույն մարդը ի՞նչ տվյալներով կարող է գրանցված լինել և այստեղ, և այնտեղ, և այնտեղ,
Գրանց քվեարկել, քանի որ միասնականներ ես չկան, հասկացած չկա, չէ՞, փաստաթուղթ տվորով կարելի, այսինքն եւ անձնագիր, եւ նույնական ասման քարտ, եւ այլն, եւ այլն։ Ասենք միտեղ իր տվյալները կլինեն անձնագրով, մյուստեղ նույնական ասման քարտով, եւ դրանք միասին կապված չեն։ Կարծես սուվերեն բազաներ լինեն։ Ուրեմն ասեմ, նախ դրանք սկզբից ամբողջ ընտրական ցուցակը, ընտրողների ցուցակը գտնվելու է նույն սերվերի մեջ, մի տեղ է լինելու, որտեղ տեխնիկան համեմատում է նախ անուն ազգանուններով, համեմատում է նկարներով, համեմատում է մատնահետքերով, վերջ-վերջո ովքեր ունեն ID card, եւ նույնիսկ անձնագրերի մեջ այնտեղ կա հատուկ տող, որ սա կարողանում է կարդալ եւ նրա տվյալները։ Եթե որևիցե համապատասխանություն կա մատնահետքի, նկարի, թեգուս այլ անուն ազգանով է, այո, ենթադրենք մեկը ունի անձնագիր այս անուն ազգանով, մի հատ էլ չգիտեմ ինչ փաստ ունի այլ անուն ազգանով, բայց նրա մատնահետքերը եւ նկարը նույն են, այսինքն սարքը ամբողջական այդ ինֆորմացիան իր մեջ է, ինքը կկարողանա հայտնաբերել այդ հակասությունները եւ ինքը ցույց կտա, որ այս մատնահետքերը համընկնում են, այս նկարները համընկնում են, այսինքն այդ ցուցակի ճշտումը, մակրումը հենց այդ սարքի մեջ է կատարում, որից հետո նոր առանձին տեղադրվում է յուրաքանչյուր այսպես ընդրական տեղամասի սարքերի մեջ, եւ ասեմ, որ այդ process-ները լինելու է հրապարակային, եւ դա լինելու է առաջարկա, որ դա լինի միջազգային աուդիտ իրականացվի, փորձագետներ լինեն եւ այլ եւ այլ, որպես այդ process-ը վերահսկելի լինի միջազգային կազմակերպությունների մասնագետների կողմից։ Լավ, հաջորդը, մի էսպիսի, ես բառացի չեմ մեջբերում, մոտավորապես միտքը այն էր, որ եթե օրինակի համար որևէ կուսակցություն հավաքել է 40% քվե, մնացյալը, ովքեր ավելի քիչ տոկոսներով են, բայց ընդհանուր գումարը կազմում է ասենք 60, հնարավորություն չունեն այս 40% հավաքողը կարող է ընդուլ չտալ, որպեսզի մյուսները ձևավորեն կայուն մեծամասնություն, քանի որ ամենաշատ ծայները ինքն է հավաքել։ Դա կայուն մեծամասնության տերմինը մի քիչ մենք ճիշտ պետք է հասկանանք։ Եթե 5 կուսակցություններ գումարվել են եւ ստացել են 50+, արդյոք դա կայուն մեծամասնություն է։ Իհարկե ոչ, ոչ։ Եթե 2 կուսակցություն են կարողանում ստեղծել, 3, ապա դա կարելի է կայուն մեծամասնություն ասել։ Ինչու 3-ը կարելի է։ Եթե 4, 5, չէ, գիտեք ոնց է, կա փորձ, նաև միջազգային փորձ։ Եթե 4-5 կուսակցություններ են գումարվել հասել են այդ թվին, հա, մեծամասնություն 50+-ին, ապա պատկերացրեք յուրաքանչյուր փոքր կուսակցություն, դա կարող է շանտաժի ենթարկել ամբողջ կառավարության, որտեղ ինքը դուրս եկավ կոալիցիայից կառավարությունը հրաժարական տալու։ Համաձայն եք։ Դա չեղավ կային մեծամասնություն, դա եղավ շատ խորհրդարանական կառավարման համակարգին ամբողջ աշխարհում բնորոշ է նաև նման ճգնաժամային իրավիճակները, եւ դա ոչ միայն թերություն, նաեւ առավելություն է, եւ հետո ով ասած կո մեր երկրում դա արդեն թերություն է։ Ինչու՞ միջ երկրներում թերություն չի, միջ երկրում մեր Բրիտանիայում կամ չգիտեմ եվրոպական որևէ ցալ երկրում կամ Իտալիայում, եթե պարբերաբար կառավարություններ են փոխվում տարվա մեջ 1-2 կառավարություն, թերևս իրենց համար նորմալ է, բայց մեր համար կարծում եմ, որ դա այնքան էլ նորմալ չի, եւ դրա համար եւ ամբողջ աշխարհն էլ ինչալյոց այդ մտահոգությունը ունի, եւ բոլորն էլ անցնում են որևիցե մեխանիզմով այդ պարլամենտական կայուն մեծամասնության գաղափարը ուզում են իրականացնել, բոլորը այդ խնդիրը տեսնում են եւ ուզում են ասնել դրան, մենք միանգամից ենք ուզում ասել։ Որտեղից վերցրեցինք, որտեղից որոշեցիք, որ 3 կուսակցություններ եթե միանում եւ 50 այդ 4-ը հավաքում են, դա կայուն է, եթե 4-ով են հավաքում, արդեն անկայուն է։ Գիտեք ոնց է, ես հասկանում եմ, կարող է նաև 3-ն էլ անկայուն լինել, ես դա հասկանում եմ, կարող է 2-ն էլ անկայուն լինել, բայց անկայունության էլեմենտները համեմատած 4-ին 3-ի մոտ ավելի քիչ է, եթե 2-ով են մեծամասնություն ձևավորել, ապա այնտեղ շատ ավելի քիչ է անկայունության էլեմենտը, քան 4-ի մոտ։ Թե մեկը ավենակայունն է, եկեք մեկ տնենք։ Ոչ, եթե որևիցե մեկը հաղթում է, եթե ժողովուրդը որևիցե մեկ ուսակցության տալիս այդ վստահությունը, որ ինքը 54%-ն 50+ է տանում, հա, եւ բոնուսով մի խոսքով կայուն մեծամասնություն ձևավորում է որևիցե ուսակցություն, շատ նորմալ է եւ շատ լավ է, այդտեղ որևիցե խնդիր չկա։ Լավ,
Եվս մեկ հարց, սահմանադրական փոփոխությունների այդ փաթեթում քննարկումների ժամանակ շրջանառվում էր այն միտքը, որ խորհրդարանական ընտրությունների մասնակցողները պիտի ներկայացնեն նաև վարչապետի իրենց թեկնածուն։ Ես ինչքան հիշում եմ, սահմանադրության մեջ դա չընդգրկվեց, բայց ընտրական օրենսգրքում դա ընտրական օրենսգրքով կարգավոր խնդիրները, Արթուր, եսպես ասեմ, գիտեք, ընտրական օրենսգիրքը ինչպես մտավ կառավարություն քննարկվեց, և հիմա քննարկումներից հետո առաջին ընթերցումը ինչպես քվեարկվեց, էական տարբեր փաստաթղթեր են։ Ինչպես կլինի երկրորդ ընթերցումը, էական տարբեր լինեն, որովհետև եթե հիմնական զեկուցող Դավիթ Հարությունյանը այսօր քանի առաջարկների համաձայնություն տվեց, այո, տրամաբանություն կա, ընդունում ենք այդ ուղղությամբ կաշխատենք, տվեք ձևակերպում եւ այլ եւ այլ։ Ուզում եմ ասել, եւս փոխվելու այնինչ ունենք։ Շատ խնդիրներ կա, որը ասում եք, ինչու 3, ինչու 4, ինչու, միգուցե ճիշտ եք ասում։ Եթե ամբողջ, մենք այդպես ենք գտնում, եթե ամբողջ քաղաքական դաշտը ասի, որ գիտեք, այ երկուսն է կային մեծամասնությունը, միգուցե կմտածենք դրա մասին։ Ուզում եմ ասել, դա այն միջազգային փորձն է, կամ այդ պետության այդ կոալիցիաների փորձն է եւ միջազգային փորձն է, որը տալիս է այդ թվերը։ Եվ շատ հարցեր, երբ մեր ամբողջ այսպես ընդդիմությունը կամ քաղաքացիական հասարակությունը միասին առաջարկում են, ապա իշխանությունները այդ հարցը լուծում են։ Օրինակ, երբ այսպես դժգոհություն հայտնեցին գունավոր քվեաթերթիկներից, ապա մենք միանշանակ մերժեցինք այդ եւ անցանք այլ մեխանիզմներ, որը կարծես թե հավանություն ստացավ։ Ցավում մեր ժամանակը սպառվեց, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում եի ազգային ժողովի պատգամավոր Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Սամվել Նիկոյանի հետ։ Լավ մնացեք։